Բայց պահպանել եմ զորությունը, քեզի պաշտպան զորության ի խաղաղություն տված հատ պահի մաքրության և զորությունը, քո մաքրությունը կողոպտություն եմ տալիս, որպես մաքրության խաղաղության և զորության պաշտպան մաքրությունը ի լուր տվացյալի հանգիստ մաքրության, տվացյալ հոգու և զորության և մաքրությունը քո տվացյալ լույսի և զորություն քո, պաշտպան մաքրության և խաղաղության ի տվացյալի մաքրությունի զորությունը քեզ, տվացյալ հույսի հավատի և մաքրության ընտանիքի խաղաղության զորությունը քո, պահպան որպես մաքրություն քո զորությունը քո ի լուր տվացյալի մաքրությունի դրություն, օրհնե զորություն տնտալիսի մաքրությունի խաղաղություն, պահպանի որպես ընտանիքի միացություն, զավակի միացություն, ընտանիքի խաղաղություն, մաքրության տվացյալ և զուր տվացյալ մաքրությունը քո, օրհնության և զորության պաշտպան։ Նայք, ամբողջությամբ կապանքա, կապա, մեկ, երկուս, երեք տեղից տարբեր կապերի հետ կապածը, որը սև էներգետիկան ամբողջական, ոնց որ նախկին ասեցի, դա ընտանեկան ժառանգականի հետ է կապված, նույն այս երևույթը ժառանգական երևույթի անուսային կապվածությունը, որի հետևանքով մարացված ձևով առաջադրման դեպի ձեզ, դա ընտանեկան կիսությունը, եթե ուշադիր այստեղ նայեք, կտեսնեք այդ սավի ու էներգետիկայի կրկնակի խոսակցությունը ու տեսեք ստեղ բաժանման երկու տարբեր հարավորություն կա։ Այս բաժանումը հենց տալիս է ձեր էներգետիկայի ամբողջական երևույթը։ Քանի որ սա երկրորդ մաքրումն արդեն չի սկանալու, քանի որ առաջինի մի հատ հատվածը ձեր մոտ կա։ Այսի արդեն երկրորդ կրկնակի դեպքում մեկ շաբաթ ավելի շուտ էներգետիկան կզգա, քան ասեմ նաև տարբերակում։ Ինչ է սպասվում ձեզ։ Սպասվելիք խոսակցություններն ու գործնական փոփոխությունը միանշանակ կլինի մինչև ամսվա վերջ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին անձնականի հետ կապված։ Ձեր հարցին անձնականին ինչ է լինելու ու ոնց է լինելու ստացվող երևույթը դառնում է միանշանակ։ Գալ կա դեպի կապվածություն, դեպի ձեզ կապված, գալու է, միանալու է, բայց կարճատևատվելու, որովհետև երկու էներգետիկան տարբեր միջակներում իրար հետ դուք չեք լինելու, բայց ձեր միացությունը կլինի, էլի խոսակցություն կլինի։ Տվյալ պարագայում իր կողքի անձնավորություն չկա, բացի իր կնոջից, նման բան չկա։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր ասած հարցին, թե նկարներում որևիցե մեկի հետ ինքը առնչություն ունեցել է թե ոչ, ֆլիրտային կապ եղել է, սեռական կապ չի եղել։ Ու ինչն է դարքի, եթե ձեր ուշադիր նայեք դեմքը, նայեք, այս դեմքի առկայությունը հենց կա գալիս է դրան, որ այս ժառանգական նեգատիվ դաշտը անողը կին է տղամարդու հետ, որպեսզի ձեր մաման պապան բաժանվեն ու ոչ մի չլինի։ Դա մոտավորապես 45-ից ավել տարիների պատմություն ունի այդ պատմությունը, ու անողի երկար մազերով, խոշոր աչքերով, նույնիսկ աչքը տեսեք, դեմքը, դեմեք, այս աչքի, այս ամեն ինչը գալիս է միայն դրա հետևանքով խոսակցությունները։ Առաջիկա արդյունքն է, կտեսնեք օգոստոսի վերջին, գործնականին փոփոխություն կա, գործնականը կայունանացող է, որտեղ բացի գործնականից ամեն ինչը ձեր մոտ սենց ստաբիլացած մի քիչ դանդաղ է։ Մնացած երևույթը, նայեք, ինքը տենց դեռ սպիտակ է մնացել։ Ինչ վերաբերվում է ստեղ, առաջացած տարբեր նեղվածություններ, լարվածությունները, ու ժամանակ երկապած մարդկային կորուստները, ամեն ինչը, ով ձեզ հետ բացականը, ինքը հեռանում է, բայց գործնականում տեղը դուք ունեք խնդիրներ, կոնֆլիկտային երևույթ է ձեռքում, որի պատճառով այս հենց առաջացած բոլոր խնդիրները, բոլորը, որ առաջանում է, ժամանակավորապես դադարում է, որովհետև այդ տեղի կինը, ով աշկերով կինը, այդ կինը չարախոսություն ունի ձեր դեմ, ինչն է պատճառը ձեր լավ աշխատելը։ Բայց կանցնիք, վերջանա, վերջանա, այդ խնդիրն է չեմ տեսնում, ինչ հարցեր ունեք։ Հարցերս մի հատ փոքր տղայիս մասին եմ ուզում իմանալ։ Իհարկե։ Իր անունը Արեն։ Քանի տարեկան է։
Ah, dar nu casmața. Uci. Deci eu sunt un tanic între sus. Meți de ras în panicul cu Cristiun. Dar și de pot n-am să ieși cu tăranul tu să ai chel. Ui ieși cu chinel, hai te-am tu să ai chel. Ești ca o cap? Și mă păsa pe duc de aia cu cec. Avea ce nu. Poate fi mai parți să-ți am dali să ieși tu să ai chel. Ieși cu tăranul tu să ai chel, ia ieși cu canan set. Carelia încărui unii. Բայց ուզում եմ իմանալ, որ հայ է, թե օտարհասկ, թե ինչ։ Այդի չեմ կարես ասեմ։ Չեմ կարող։ Չեմ կարծեմ, բայց որ իրանց մեջ սեր կա, դա հաստատ է։ Հաստատակամ է, ու ընտանիքի ամրությունը կա։ Հետո ես իմ աշխատանքս, որ հիմա աշխատում եմ, այստեղ գնալու եմ ես, իրանց հետ աշխատելու եմ։ Երկա կարճաշամկետ եմ ես հետ միացումը տեսնում, դե մնալու բանը, որ դուք մեկ այլ տեղ եք աշխատելու, ու ինչն է դա, դեպի դեկտեմբերին արդեն դուք ձերն եք ստեղծելու։ Այսինքն էլ ուրիշի մոտ չեք աշխատելու, դուք աշխատելու եք ինքներդ ձեր հետ։ Բայց ես իմ ընկերիս հետ միասին աշխատելու եմ։ Կարա լինի։ Բայց ես իրեն չեմ վստահում, ոնց որ ասել եմ ամենասկզբից, հիմա ինձ ձեր հետ։ Ինչո՞ւ է։ Մոտակա ժամանակներս։ Բայց ես իրեն չեմ վստահում, շարունակում եմ ասել ու մնալ նույն իմ կարծիքով։ Բայց իր անձնական կյանքը ինչպես է։ Միասնական կյանքով թրի վրի, ինքը իր կայպեր կայսերի մեջ է, իր կնոջ հետ է, բայց համնեն դեպս, ինքը շաշտ մորանալու հատկություն ունի կողիներին, բայց ցավասնից հետո ինքը գալիս է ինչ-որ մի բանի համար, էլի գնում է։ Բայց կգա։ Այն ընկերություն առաջվա նման կելի, մտերմություն կելի։ Իմ ամենց մեծ հարցը իմ դրամական վիճակն է։ Կարգավորում կլինի։ Կարգավորում կլինի, դրա մասի մեկ անհանգստացեք։ Դու ուզում ես Կարմենը։ Հիմա ուզում ես քեզ համար։ Նայե։ Հա, ուզում ես թե չէ։ Արմեն Սարյան, ուսանջատենք, դա արդեն կկտրենք, կսարքենք։